Այս ուղարկմանը մենք խոսելու ենք ցանկացած երկրի համար թերևս ամենակարևոր երկընտրանքի արդյունաբերություն թե բնապահպանությունը։ Այս ընթացքում ես առաջարկում եմ լսարանին սկսել արդեն քվեարկությունը՝ շահագործել թեղուտն ու կառուցել Սևանի կոմբինատը թե պահպանել բնությունը։ Ըստ բնապահպանների, թեղուտի շահագործումը աղետալի հետևանքներ կունենա բնապահպանության համար, ոչնչանալու է անտառն ու բուսակենդանական աշխարհը։ Բնապահպանները պնդում են, թեղուտի շահագործումը խախտում է միջազգային առնվազն 6 կոնվենցիայի դրույթ։ Ես ասեմ, որ լսարանը քվեարկել է հետևյալ կերպ. 43% ասել է այո շահագործել, 35% ասել է ոչ շահագործել և 22% ձեռնպահ մնացել կամ չի քվեարկել։ Որքան էլ որ այդ միջոցառումները մեր կարծիքով բավականին էական նշանակություն կարող են ունենալ շրջակա միջավայրի վրա ազդեցության մեղման առումով, իհարկե որոշ առումներով ինչ միջոցառումներ ձեռնարկել, մենք ի վիճակի չենք լինելու ամբողջությամբ փոխհատուցել բնությանը հասցվող վնասը։ Երկուսն էլ պետք է լինեն, պարզապես ինչպես, որովհետև 92-ից հետո աշխարհը գնում է կայուն զարգացման ուղղությամբ, sustainable development։ Դուք եք պատասխանատուն որոշման, որ ընդունվել է։ Ձեր գերատեսչությունն է աշխատում բնապահպանների հետ, ձեր գերատեսչությունն է աշխատում արդյունաբերողների հետ։ Ձեզ են հետո ամեղադրելու թեղուտի շահագործման համար։ Հիմա խնդրում եմ ասացեք, վնասները վերականգնելի են թե աղետալի։ Պարզ ասեմ, անգամ ծրագրի քննարկումը հանցավոր է։ Այեք եկեք ականջների սողանենք սա։ Հանցավոր է, հասկանում եք, ցիանիդը, մկնդեղը, պերիտը, անտինոմը, ծանր բոլոր մետաղները, ինչ անենք մեր ժողովրդին սաղին բելակրովիայի քաղցկեղի ու չգիտեմ ինչի մեջ կորցնեն։ 10 տարի առաջ կանադական Գեբրիել Ռիսուրս ընկերությունը ստացավ Ռումինիայում գտնվող Ռոսիա Մոնտանա հանքավայրի շահագործման իրավունքը։ Հանքավայրի շահագործումը դժգոհության մեծ ալիք բարձրացրեց, ինչի հետևանքով Համաշխարհային բանկը 2002-ին որոշեց չֆինանսավորել նախագիծը։ Կանադական ընկերությունը չհանձնվեց և շահագործման գործընթացը շարունակեց ինքնաֆինանսավորմամբ։ Այս հանքի շահագործումը այնպես միջազգայնացվեց, որ նույնիսկ հարցականի տակ դրեց Ռումինիայի հնարավոր անդամակցությունը Եվրամիությանը։ Good evening, Mr. Parker. Thank you for joining us. Մենք քննարկում ենք երկընտրանքը, պահպանել բնությունը թե զարգացնել արդյունաբերությունը։ Եվ իմ առաջին հարցն է. ինչպես է Եվրամիությունը կարգավորում այսպիսի հարցադրումները։ Եվրամիությունը ունի բնապահպանական 200-ից ավելի օրենքներ։ Երբ առաջանում է այդպիսի երկընտրանք, պահպանել բնական ռեսուրսները թե ոչ, երկու տեսակի օրենսդրական փաթեթներ են հանգուցային։ Առաջինը վերաբերում է բնության հասցվող վնասների ազդեցությանը, իսկ երկրորդը՝ հողին, ջրին և կենդանական աշխարհին։ Եվրոպացի փորձագետը գուցե ասեց եվրոպական են բանաձևը, որ մենք բոլորս պետք է առաջնորդվենք, այսինքն քննարկենք միասին, բացահայտենք խնդիրները և ընդունենք միասին որոշումը, որովհետև միասին ենք ապրելու և, ինչպես Կարինե Դանելյանն ասեց, քոչվոր ցեղ չենք այստեղ ենք ապրելու։